Բարի օր, սիրելիներս, ողջ ունում եմ իմ բոլոր հետևորդներին և նրանց, ովքեր նորին միացել իմ ալիքին, բաժանորդագրվեք անպայման, որովհետև ձեզ սպասվում է հետաքրքիր բաղադրատոմսերով շատ համեղ տեսանյութեր։ Իսկ այսօր ես պատրաստելու եմ և ձեզ ներկայացնեմ շատ համեղ աղցան, որ յուրահատուկ է ամառվա տապին, այն զովացնող է, հեշտ պատրաստվող և համեղ։ Ինչ է մեզ պետք դրա համար։ Մեզ պետք են վարունգ, լոլիկ, սխտոր, կանաչիներից սամիտ մաղադանոս, կորիզահան զիթապտուղ, երկար բրինձ, մի 3-4 ճաշի գդալի չափով, որն այն արդեն աղաջրում եփել է։ Ինչպես նաև քամած մածուն, այն ես եմ քամել, պատրաստին չեմ վերցրել, և աղ համեմունքներից աղացած սև պղպեղ։ Ահա տեսնում եք, շատ քիչ բաղադրիչներ են պետք այս համեղ աղցանը պատրաստելու համար։ Իսկ հիմա անցնենք գործի։ Լոլիկները կտրատում ենք խորան արթաձև և լցնում աղցանամանի մեջ։ Մանրացնում ենք ձիթապտուղը, 2-3 մասի ենք բաժում, կամ ուղակի կարող եք 2 կեսել անել։ Բաղադրատոմսը, ինչպես միշտ, կգտնեք տեսանյութի ներքևի մասում։ Սա էլ ենք ավելացնելու աղցանին, այնուհետև շարունակենք։ Ավելացնում ենք մանրած կանաչին, ճզմած սխտորը, խաշած բրինձը, համեմելիս չենք մոռանում, որ բրինձը աղաջրում ենք խաշել, ավելացնելիս զգուշ պետք է լինել։ Հիմա անցնում ենք առաջ, անցնում ենք մեր աղցանի ամենակարևոր բաղադրիչին, վարունգին, այս ծայրի մասը հեռացնում ենք և վերցնում ենք խոշոր վարունգ, որպեսզի 2 մասի բաժանենք։ Այ այսպես, 2 կես ենք անում, հավասար։ Երկու կես անելուց հետո, զգուշությամբ գթալի օգնությամբ վարունգի միջուկը հանում ենք, որպեսզի կեղևը չվնասենք։ Այ այսպես պետք է ստացվի։ Վարունգները մի փոքր պինդ պետք է լինեն, շատ թույլ վարունգներ չենք վերցնում։
որպեսի հեշտությամբ միջուկը հանենք և այն լցոներինք։ Այնպես ենք մաքրում, որպեսի կեղևը չվնասվի, առողջ պետք է լինի լցոնելու համար։ Վարունգի միջուկները հեռացնելուց հետո մանրացնում ենք և ավելացնում ենք աղցանին։ Եվ արդեն մեզ մնում է ավելացնել քամած մածունը, համեմել և մեր աղցանը արդեն պատրաստ է, հաշված րոպեներ և մեր համեղ զովացնող աղցանը պատրաստ է։ Հիմա ավելացնում ենք քամած մածունը, համեմում ենք սևաղացած պղպեղով և մի փոքր էլ աղ ենք լցնում, որովհետև ձիթապտուղը և աղի է, իսկ բրինձը աղաջրում ենք եփել, հիմա համը տեսնելուց հետո, եթե կարիք կլինի, կավելացնենք, հիմա այս բոլորը լավ խառնում ենք իրար և անցնում ենք առաջ։ Եվ տեսքն է գեղեցիկ մեր աղցանի, և համը, և իհարկե համարվատապին համահունչ աղցան։ Աղցան արդեն պատրաստ է, մեզ մնում է լցոնել մեր աղցանը։ Եվ արդեն կարող ենք մատուցել և վայելել։ Ես մի փոքր էլ աղ ավելացրեցի, համը տեսնելուց հետո։ Ահա, գեղեցիկ լցոնում ենք և տեղավորում ենք մատուցող ամանի մեջ։ Եվ այսպես սիրելիներս մեր աղցանը, որ կոչվում էր վարունգով նավակներ, արդեն պատրաստ է մատուցման և բայելելու։ Բոլորիդ բարի ախորժակ եմ մաղթում, անպայման պատրաստեք, իսկ տեսանյութը դիտելուց հետո չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմելով զանգակը կոճակը, որպիսի առաջինը տեղեկացված լինեք համեղ տեսանյութերին։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ եղեք։